Եսուս, ով ին երբ զրուցում ենք, միշտ նրան ասում եմ, որ ես ու դու պատերազմ հաղթած մայր ու դուստր ենք, որովհետև չնայած նրա շատ փոքր լինելուն, կարողացել ենք միասին հաղթահարել այդ դժվարին ուղին։ Միշտ ձեր պատկերացրածում էր, բալիկս կծնվեմ ու կպադրվալ մոտինենք, բայց պարք Աստծո, մեր բժիշկները, սաղբուժ աշխատողները շատ ուրիշ ձևի հոգատարության մնել են ու միջև է սպահնել են ինձն հետ։ Ասում չում ես խոխեք հետ կրով տասնան, թող ես խոխորձը գալ ուստա, այս կրովներին վերջը դինի։ Շատ դժվարին օրեր էին, շատ, երբևէ չեմ մտածել, որ կմայրանամ հենց այդ ռումբերի ձայների ներքո։ Երազում է, որ Ստեփանակերտում կառուցած նոր ծննդատանը պետք է երեխա ունենամ։ Սեպտեմբերի 19-ի առավոտյան, երբ դիմել եմ բժշկից Մանուշ Սարգսյանին, նա ստուգել և ասել է, որ ժամեր հետո պետք է ծնվի իմ հրաշքը։ Չգիտեինք ժամեր հետո ինչ է լինելու։ Արդեն նախապատրաստական աշխատանքները բժիշկները իրականացրել էին։ Ու մի պահ զգացի, որ բուժաշխատողները այս ու այն կողմ են վազում, խոսում էին անընդհատ հեռախոսով, ասում էին, որ մի վախեցեք, բայց չէի հասկանում ինչի մասին էր խոսքը։ Ու միայն երևի 10-15 րոպե անց լսվեց պայթյունների առաջին ձայնը, հասկացանք, որ կրկին Արցախում պատերազմ է։ Ու բժիշկները մեզ նկուղ իջեցրեցին միանգամից, ոսում էին ամեն ինչ անել, որպեսզի մենք որևէ վախի զգացողություն չունենայինք։ Բարձրանալով երկրորդ հարկ վիրահատարան, երբ բժիշկները այսպես շրջան էին կազմել, կարծես թե պաշտպանում էին ինձ, իսկ ռումբերի ձայնը այնքան բարձր էր, որ նույնիսկ չէի լսում իրենց խոսակցությունները։ Բժշկուհիս ձեռքս ամուր սեղմել ու անընդհատ ասում էր, որ լավ է լինելու։ Առավոտյան, երբ խաղաղ էր դեռ, ծնվել է մեկ երեխա կեսարյան հատման ճանապարհով, և երկու հոգի ունեինք ծննդաբերության մեջ, հենց ռմբակոծությունը սկսվեց, իսկ ունիչեցրեցինք նկուղային հարկ, մեկ ծննդաբերություն ունեցանք բնական ճանապարհով, նկուղում տղա երեխա ծնվեց, իմիջալուց երրորդ տղան էր ծնվել, և որից հետո ինչ-ինչ պատճառներից մանկաբարձական վիճակից ելնելով մեկ հատ ծննդաբերություն ավարտեցինք կեսարյան հատումով արդեն վիրահատարանում ռմբակոծության տակ։ Գիշերը մնալով միջանցքում բժիշկների հսկողության տակ, ռմբակոծությունները մեկ րոպե չէր դադարում, անընդհատ աղմուկ, աղաղակ, նույնիսկ հիշում եմ, որ բժիշկների, բուժքույրերի մի մասը, քանի որ հանրապետական հիվանդանոցը շատ մոտ էր, տեսնելով, որ մեր մոտ թեթև էր, արդեն վազում էին այնտեղ, օգնում էին, երրորդ օրը պիտի դուրս գրվեի, բայց երրորդ օրն էլ հեշտ չէ, քանի որ խոսակցություններ էին պտտվում, որ ադրբեջանցիները արդեն մտել են Ստեփանակերտ ու իրենց դրոշն են տեղադրում։ Այդ ժամանակ այնպիսի իրարանցում էր ծննդատանը, բալիկս էր ինձ ուժ տվողը, նրա լացը, նրա ներկայությունը ինձ ոգևորում էր։ Ինչ, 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 ին
Էի, Սոֆի, էի բոլոս, մի մատաղին ունեի։ Երեք օր ճանապարհին էինք, պատկերացնում եք, Սոֆին երեք օրական էր, ու մենք երեք օր այդ դժվարին ճանապարհը պիտի հաղթահարեինք։ Սոֆիա առաջի լուսանկարներն են, Բժգուհի Սարգսյանն է լուսանկարել, որպեսզի հայրիկին ցույց տա։ Հետո եմ ես տեսել, որ այդ ռմբակոծության ներքո հասրել է նույնիսկ Սոֆիին լուսանկարել։ Շրջապատման պայմաններում գիտեին, որ անգամ ծաղի գտնելն է դժվար Ստեփանակերտում, ու չհասցրեցինք ծաղի ստանալ։ Մեկ ամիսը լրացավ Սոֆիի Երևանում, ու մենք հոր եղբայրից ստացանք այս գեղեցիկ ծաղիկները։ Ջան, մենք հիմա Երևանում ենք, այստեղ վարձով ենք բնակվում, բայց իմ ուշքն ու միտքը Արցախում է։ Շրջապակման 9 ամիսների ընթացքում հաղթահարել ենք մի շարք դժվարություններ, դատարկ խանութներ էին ամենուր, դատարկ դեղատներ, ոչինչ գտնել չէին կարողանում, նույնիսկ փոքրիկի համար շորեր էի ուզում գնել, տեսակ, բայց այդ բազմազանությունն էլ չկար, դա էլ բացակայում էր։ Լաբորատոր հետազոտություններ չէին կարողանում լիարժեք իրականացնել, որովհետև մի մասը իրականացվում էր Երևանում, իսկ ճանապարհի փակ լինելու պատճառով դրանից էլ զրկվեցինք։ Բալիկս մի քանի օր շուտ է ծնվել, ու պիտի խոստովանեմ, որ դրա համար ես շատ ուրախ եմ, որովհետև նա ծնվել է հենց Արցախում։ Մաքուր օդը լավ է, ոտինք ես։ Մորանալ չում են պահը, որ նկուղում ընկլել ու բժիշկ Ղահրամանյան ու մտիկացալա ասալ, հացս կերալ, ասալում չէ, ջուբան տուսակալալ մի հատ կանֆետ ու ստիմմկնալ ասմա, երկալ կեր։ Երում կայել այդ կոնֆետը կերալ ու ընդքան մած էներգիա եմ ստացալ, որովհետև 9 ամիս շրջապակման մեջ գտնվելով մանավանդ վերջին շրջանում կոնֆետ կթենալը Ղարաբաղ լուրջ խնդիր ա իրել։ Դրան հետ է չնայած այդ դժոխային օրերին այդ մի փոքրիկ կոնֆետը քաղցրացրալ ա այդ պահը, ու ես դա մոռանալ չում։ Ինչո՞ւ, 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 ինչո՞ւ